զարգացումները շլացուցիչ են։ Չինաստանում իշխանապողություն է, Իրանում ապստամները այրում են մոլանների տները, Ամերիկայի Միացյալ Նահանգները մնում է միակ գերտերություն, Հայաստանի Հանրապետությունը փրկված է, Տիգրան Խզմալյան։ ՄՆ-պետ քարտուղար Անթոնի Բլինքենը Թվիթերի իր միկրոբլոգում տեղեկացրել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ սեպտեմբերի 22-ին ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի շրջանակում ունեցած հանդիպման մասին։ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի շրջանակում լավ հանդիպում ունեցա Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Քննարկեցինք Հայաստանի անվտանգության հարցերը։ ԱՄՆ-ն շարունակում է կողմերին կոչանել մասնակցելու խաղաղ գործընթացին, քանի որ հակամարտությունը ռազմական լուծում չի կարող ունենալ, գրել է Բլինքենը։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Նյու Յորքում հանդիպել է Եգիպտոսի Արաբական Հանրապետության արտգործնախարար Սամե Շուքրիի հետ։ Ինչպես տեղեկացնում են արտգործնախարարությունից, Միրզոյանը գործընկերոջն է ներկայացրել Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ իրագործված լայնածավալ ագրեսիայի մանրամասները։ Նա առանձնահատուկ ընդգծել է միջազգային գործընկերների կողմից Ադրբեջանին ուղված հասարակական հայտարարությունների կարևորությունը և նոր ագրեսիաները կանխելու նպատակով գործունք հայլերի իրականացում։ Ըստ աղբյուրի անդրադարձ է կատարվել նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացին։ Զրուցակիցները անդրադարձել են նաև հայ-եգիպտական երկկողմ օրակարգին։ Այս համատեքստում զրուցակիցները գոհունակությամբ արձանագրել են հայ-եգիպտական երկխոսության բարձր մակարդակը, երկու երկրների արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև փոխվստահության վրա հիմնված ակտիվ փոխգործակցությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում հանդիպում է ունեցել Սլովենիայի նախագահ Բորուտ Պահորի հետ։ Ինչպես տեղեկացնում են վարչապետի աշխատակազմից, նա անդրադարձել է Ադրբեջանի կողմից սեպտեմբերի 13-ին Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ձեռնարկված լայնածավալ ագրեսիային։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի 36 բնակավայրերի թիրախավորման փաստը, ինչի հետևանքով հայկական կողմն ունի զոհեր և վիրավորներ, այդ թվում քաղաքացիական անձանց շրջանում։ Սլովենիայի նախագահը մտահոգություն է հայտնել տեղի ունեցած դեպքերի առնչությամբ և կարևորել տարածաշրջանային խնդիրների բանակցային եղանակով կարգավորման անհրաժեշտությունը։ Նշվում է, որ հանդիպմանը մտքեր են փոխանակվել հայ-սլովենական հարաբերությունների հետագա զարգացման, ինչպես նաև երկու ստեկ հետաքրքրություն ներկայացնող տարբեր հարցերի շուրջ։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը Նյու Յորքում հանդիպել է Դոմինիկյան Հանրապետության արտաքին հարաբերությունների նախարար Ռոբերտո Ալվարեսի հետ։ Ինչպես հայտնում են արտաքին գործերի նախարարությունից, Հայաստանի արտաքին գերատեսչության ղեկավարն իր գործընկերոջ ուշադրությունն է հրավիրել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան և տարածքային ամբողջականության դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված ագրեսիային։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել հայ-դոմինիկյան հարաբերությունների երկկողմ օրակարգին, մտքեր են փոխանակվել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բնակավարներում համագործակցության առավել զարգացմանը միտված համատեղ քայլերի շուրջ։ Այս առումով կարևորվել է վերջերս տեղի ունեցած երկու երկրների կողմից դեսպանների փոխադարձ հավատարմագրումը։ Նրանք քննարկել են նաև միջազգային կազմակերպություններում համագործակցության առնչվող մի շարք հարցեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 77-րդ նստաշրջանի շրջանակներում հանդիպել է Լյուքսեմբուրգի վարչապետ Քսավիե Բեթելի հետ։ Ինչպես տեղեկացնում են վարչապետի աշխատակազմից, զրուցակիցները քննարկել են երկու ստեկ հետաքրքրություն ներկայացնող տարբեր հարցեր։ Ըստ աղբյուրի, Լյուքսեմբուրգի վարչապետը նշել է, որ ուշադրությամբ հետևում են հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող գործողություններին և կարևորել տարածաշրջանային խնդիրների բանակցային եղանակով կարգավորումը։ Ցները անդրադարձել են նաև հայ-լյուքսեմբուրգյան հարաբերությունների հետագա զարգացմանը վերաբերող մի շարք հարցերի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում հանդիպում է ունեցել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ։ Վարչապետի աշխատակազմից հայտնում են, որ նա անդրադարձել է Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ձեռնարկված լայնածավալ ագրեսիային և դրա հետևանքներին։ Կառավարության ղեկավարը կարևորել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Հայաստանի դիմումի հիման վրա տեղի ունեցած քննարկումները և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ պետությունների կողմից ադրբեջանական ագրեսիայի վերաբերյալ հստակ և հասցեական դիրքորոշում ների արտահայտումը։ Նշվում է, որ Անտոնիո Գուտերեշը իր մտահոգություններն է հայտնել հայ-ադրբեջանական սահմանին լարվածության պահպանման վերաբերյալ և կարևորել տարածաշրջանային խնդիրների խաղաղ բանակցությունների միջոցով կարգավորումը։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում հանդիպում է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Ինչպես տեղեկացնում են վարչապետի աշխատակազմից, նա անդրադարձել է Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ձեռնարկված լայնածավալ ագրեսիային, ինչի հետևանքով օկուպացվել են Հայաստանի սուվերեն տարածքներ։ Կառավարության ղեկավարն ընդգծել է միջազգային հանրության, այդ թվում Եվրոպական միության հստակ և հասցեական գնահատականների անհրաժեշտությունը ադրբեջանական ագրեսիայի Հայաստանի սուվերեն տարածքից Ադրբեջանական ստորաբաժանումների անհապաղ դուրսբերման վերաբերյալ։ Կառավարության ղեկավարն անդրադարձել է նաև Ադրբեջանի կողմից միջազգային հումանիտար իրավունքի, կոպիտ խախտումներին և քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների թիրախավորման փաստերին։ Ըստ աղբյուրի, Շարլ Միշելն իր մտահոգություններն է արտահայտել հայ-ադրբեջանական սահմանին լարվածության պահպանման վերաբերյալ և կարևորել տարածաշրջանային խնդիրների խաղաղ բանակցությունների միջոցով կարգավորումը։ Եվրոպական խորհրդի նախագահը վերահաստատել է պատրաստակամությունը նպաստելու երկխոսությանը և խաղաղությանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում ընդունել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ինչպես տեղեկացնում են վարչապետի աշխատակազմից, վարչապետը անդրադարձել է Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ Ադրբեջանի կողմից ձեռնարկված ագրեսիայի հետևանքով Հայաստանի տարածքների օկուպացիային և դրա հետևանքով ստեղծված իրավիճակին։ Ըստ աղբյուրի, Իրակլի Ղարիբաշվիլին կարևորել է տարածաշրջանում խաղաղության և կայունության պահպանումը և վերահաստատել Վրաստանի պատրաստակամությունը նպաստելու դրան։ 4 տարի հանդուրժելով կամ որոշ անգործության ու երբեմն ՌԴ-ից վախենալու պատճառներով կամ այլ պատճառներով Հայաստանի Հանրապետության իշխանությունները չկարողացան Հայաստանի Հանրապետության ներսից մաքրել 5-րդ Շարասյանը եւ կասեցնել իրենց լրատվամիջոցների պրոադրբեջանական գործնեությունը։ Ու այս 4 տարում դեռ ոչ ոք չի դատապարտվել, հանձինս ամբաստանյալ Ռոբերտ Սայդովիչի։ Ուստիկոչ եմ անում Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը, Հայաստանի Հանրապետության նորանշանակ գլխավոր դատախազին անհապաղ ձեռնարկել միջոցներ և այս օրհասական պահին, երբ սահմանից դուրս թշնամին հրադադարի կարգավիճակով սպառնում է Հայաստանի անվտանգությանը, այժմ ոչ ոք հստակ չգիտի ինչ կլինի մեկ ժամից, մեկ օրից, մեկ ամսից կամ մեկ տարուց, բայց Ադրբեջանի ագրեսիան շարունակվելու առաջին իսկ պահից Հայաստանի Հանրապետությունում ռուսական այդ շպիոնները 5-րդ շարասյունը փորձելու է երկիրը ներսից քանդել ու Հայաստանի համար զինվորի թիկունքում նոր բախման թիրախ դառնա։ Այժմ ցանկացած ռոպեն շատ կարևոր է։ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ունի բավարար բոլոր միջոցները, որպեսզի անհապաղ Հայաստանի ներսում շապատորյակ սկսի և կալանավորի ու լիկվիդացնի 5-րդ Շարասյանը, առնվազն ամրացնելով զինվորի և բանակի թիկունքը։ Հետգրություն. Եթե մենք զինվենք, հայի նման կռվող ազ չկա։ Ինչը Տիկին Փելոսին ակնարկեց, երբ ձեռքը մեկնած ավարայի ճակատամարտի նկարին խոսում էր ավարայի ճակատամարտից, մեր պայքարող տեսակից, նայես դա էր ակնարկում, որ հայ ժողովուրդը կռվող է և պայքարող, ուստի արևմտյան զինատեսակներով զինվելու և պայքարելու պարագայում Ալիևը 15 օր հետո այնքան կորուստ կունենա, որ Բաքվում Ալիևի ագրեսիայի պատճառով ներքաղաքական բում կլինի և Ալիևը ստիպված կլինի փախնել երկրից, սա ձեզ վստահեցնում եմ։ Արևմուտքը Հայաստանին ոչնչով չի օգնի, եթե Հայաստանի Հանրապետության ներսում մնան ռուս-ադրբեջանական այդ գործակալները։ Հիշեցնեմ, որ արդեն 6 ամիս է Ուկրաինան պաշտպանվում է ռուս օկուպանտ ագրեսորներից և պատերազմի իսկ առաջին օրը ուկրաինական իշխանությունները երկրի ներսից լիկվիդացրեցին և կալանավորեցին ողջ ռուսական պրոպագանդիստերին, շպիոններին, և ահա այսօր Ուկրաինան ստանում է ահռելի զինամթերք և համախմբված կարողանում է պաշտպանել իր երկիրը, իսկ տնտեսական կորուստները պատերազմի ավարտից հետո անմիջապես աշխարհի աջակցությամբ և ռուսական օլիգարխների միջազգային բանկերում սառեցված գումարներով Ուկրաինան կկառուցեն և կդառնա եվրոպական ամենագեղեցիկ և մեծ երկիրը։ Ցանկացած ռոպեն կարող է վճռական լինել, այժմ պետք է գործել և Հայաստանը ներսից մաքրել։ Հայկ Թորոյան։